un chorro de cama, no sé si han hecho, no hay chica. Ինչ խնդիր էր առաջացել ներողություն, ինչ խնդիր էր առաջացել? Իմ ցանկացած համարը չկա։ Որ համարն է ձեր ցանկացած համարը? Չորրորդ համարը չկա։ Ստուգեցիք հետ վերադարձակ, որ խնդրեիք չորրորդ համարը։ Ստուգացելուց ձեզ ասեցի հաշվեցեք գնաց։ Դե հաշվելու չի, ինձ անհրաժեշտ համարը չկա։ Այստեղ կա, քիչ եմ ասում, ստեղ կա։